Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալն ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի ուրոլոգ Համլետ Վանին։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Դոկտոր, խոսելու ենք միզաքարային հիվանդությունների մասին, ինչ ասել է միզաքարային հիվանդություն, որքանով է այն տարածված և հիմնականում ավելի շատ կանանց, թե տղամարդկանց մոտ է հանդիպում և ինչով է պայմանավորված։ Շատ ուրախ եմ հրավերքի համար։ Նախ եւ առաջ միզաքարային հիվանդությունը դա ամենաշատ տարածված հիվանդություններից մեկն է և տղամարդկանց և կանանց մոտ տարածվածությամբ գրեթե 3-րդ տեղն է զբաղեցնում։ Պատճառները բազմաթիվ են, 1-2 պատճառ չի, այլ բազմաթիվ են պատճառները, սկսած նյութափոխանակության խանգարման, սննդից, էնդեմիկ զոնաներից կախված տեղակայումից, որտեղ են գենետիկական մնացին արատների պատճառով կարող են լինել, օրգանական պատճառներ կարող են լինել առաջացման, այսինքն բազմաթիվ են պատճառները և հայտնաբերման ու ախտորոշման համար բավականին խորը հետազոտություններ են պետք անցկացնել և ժամանակ տրամադրել, որպեսզի կարողանալ ճիշտ ախտորոշել, պատճառը գտնել միզաքարային հիվանդության առաջացման, բուժման կուրսը և բուժման տակտիկան, որպեսզի ճիշտ ընտրվի։ Իսկ ժառանգական ֆակտորը այստեղ որքան է։ Ժառանգական ֆակտորն էլ եւս շատ կարեւոր է, կան ֆերմենտոպացիաներ, այսպես կոչված, բնածին խնդիրներ են լինում, աղիների հետ կապված, նյութափոխանակության խանգարման անոմալիաների հետ կապված, որոնց ժամանակ եւս առաջանում են միզուղիներում քարերը, երիկամներում, միզածոլաներում եւ միզապարկում։ Չնայած միզապարկում առաջացման պատճառը լրիվ այլ են լինում։ Որոնք են առաջին ախտանշանները, որոնք ահազանգում են, որ կարող են առաջիկայում գործ ունենալ նման խնդրի հետ։ Որպես կանոն առաջին ախտանշանները, դրանք սուր բնույթի ցավերն են, երիկամային խիթ, այսպես կոչված, ժողովրդի մեջ տարածված արտահայտությունը, նոպաները, երիկամային նոպաները, որոնք որ լինում են գոտկատեղում և տարածվում են դեպի որովայն, ներքև կախված նաև քարի տեղակայումից, կոնկրետը կոնկրետ որ հատվածում է տեղակայված, միզածոլանի վերին, միջին, ստորին հատվածում է կամ երիկամի մեջ է, որպես կանոն խցանումների ժամանակ, այսպես կոչված հիդրոդինամիկ ճնշման բարձրացման պատճառով երիկամի գործող պարենխիման սուր իշեմիայի ենթարկվում, որի պատճառով սուր բնույթի իշեմիկ ցավեր են առաջանում, անտանելի ցավեր են, որոնք անպայման շտապ բուժողությունը պետք լինելու կատարել, նախ եւ առաջ հետազոտություններից հետո փորձել ցավազրկման մեթոդով խնդիրը լուծել, որովհետեւ ինքնուրույն դրանք շատ դժվար են անցնում։ Իսկ լինում են դեպքեր, երբ հիվանդությունը սկզբնական փուլում անախտանիշ է։ Այո, կարող է անախտանիշ ընթանալ այն բոլոր դեպքերում, երբ որ խցանումներ չկան միզուղիներում և երիկամների կառուցվածքը այնպիսին է, որ բաժակներ ունեն, որոնց մեջ կարող են տեղակայված լինել և որոնք կլինիկորեն չի Երևան, այսինքն գանգատներ չունենա, ցավեր, երբ որ ցավ չեն ունենում, բնականաբար ոչ միշտ են բժշկի դիմում, զուտ հայտնաբերվում է պրոֆիլակտիկ հետազոտությունների ժամանակ պատահական հայտնաբերվում են։ Ինչ բարդությունների հետ կարող են գործ ունենալ, դոկտոր, եթե ժամանակին, այսպես ասած, չկանգնենք եւ չկանխարգելենք խնդիրը։ Եթե նախ եւ առաջ խցանումների ժամանակ համար առաջին եւ ամբողջ աշխարհում ոչ միայն Հայաստանում, այլ բժշկագիտության մեջ ամենադժվար խնդիրը դա ինֆեկցիաների, միզուղիների ինֆեկցիաների դեմ պայքարն է, որը որ պատճառ կարող է լինել հենց միզուղների խցանման եւ քարի առկայության եւ հենց ինֆեկցիոն քարերն են ամենադժվար եւ բարդ բուժվող քարերի տեսակի մեջ մտնում։ Պրոբլեմը երիկամների սուր տարախային բորբոքումներն են, որոնք որ կարող են շատ արագ զարգանալ, ընդհուպ բերել մինչև սեպսիսի, այսինքն այրան վարակման եւ նույնիսկ ցավոսրտի հիվանդի կյանքի կորստի։ Եվ բոլոր նման դեպքերում պետք է շատ շտապ մոտենալ խնդրին եւ կարողանալ առաջին հերթին խցանումների ժամանակ համար առաջի խնդիրը դեկոմպրեսիան, այսինքն միզուղիների դրենավորումը ժամանակին եւ ճիշտ կարելի է կատարել, դա ստենտավորումների եղանակով է կամ կատարվում, որոնց ժամանակ կտրվածքն չի կատարվում եւ էնդոսկոպիկ եղանակով,
հատուկ հիդրոֆիլ ստենտները, որոնք որ տեղադրվում են երիկամների մեջ, կամ բարդացած դեպքերում կամ ինչ-ինչ պատճառով, երբ որ չի ստացվում կամ մեծ կարի ժամանակ տեղադրվում են միջմաշկային խողովակներ, որոնցով որ ավելի adekvat է լինում դրենավորել երիկամները եւ դեկոմպրեսիայի ենթարկել, այնուհետեւ շարունակելով հակաբորբոքային, հակամիկրոբային թերապիան ըստ կատարված որոշակի հետազոտությունների ընդդեմ ինչ-որ մեզի ցանկսին։ Դոկտոր, կան զուգակցվող հիվանդություններ, որոնց դեպքում դժվարանում է, հա, միզաքարային հիվանդության բուժումը, եւ տվյալ դեպքում ինչ եք անում դուք։ Բնականաբար զուգակցված եւ սրտային եւ անոթային խնդիրների ժամանակ կամ անոմալիաների ժամանակ, երբ որ բնածին անոմալիաներ են լինում, պայտաձև երիկամներ կամ այլ անոմալիաներ, որոնց ժամանակ ավելի բարդ է լինում միջամտությունները եւ բուժման խնդիրները ավելի են բարդանում, պարտադիր այդ process-ների ժամանակ պետք է անպայման կատարել համակարգչային տոմոգրաֆիա, բացի ախտորոշման մեթոդներից, սոնոգրաֆիայից, ուլտրաձայնային հետազոտությունից, ռենտգեն հետազոտությունից բացի, պարտադիր դեպքեր կային, որ ոսկե ստանդարտ է օգտագործել համակարգչային տոմոգրաֆիա, շերտավոր կոնտրաստային հետազոտությամբ անպայման, որով որ ճիշտ լինում է ախտորոշել եւ դեռ հնուց եկած ճիշտ ախտորոշում, ճիշտ բուժում մեխանիզմը արդեն ստեղել, բնականաբար ավելի հեշտ է լինում եւ բուժման տակտիկայի ընտրությունը հենց կախված է ճիշտ ախտորոշումից։ Եվ բարդացած դեպքերում, այո, մեծ, հատկապես ես կուզենայի նշել նաև մեծ կարի ժամանակ երիկամի մեջ, սկսած 3, 4, 5, մինչև 10 սանտիմետրանոց մարջանաձև քարեր ենք մենք անվանում, երբ որ մարջանի տիպի ինքը բոլոր երիկամի բոլոր բաժակների մեջ աճում է եւ բավական դժվար է լինում ընդհանրապես, նախկինում օգտագործվում էին բաց վիրատական միջամտությունները, բայց այժմ այդ բաց վիրատությունների տոկոսը, ու գրեթե կարելի ասել, ու զրոյի չի ասել, բայց զրոյի հասնում, որովհետեւ ժամանակակից գործիքակազմը մեզ հնարավորություն է տալիս միջմաշկային եղանակով մտնել երկամի մեջ եւ լազերի օգնությամբ հիմնականում հնարավոր է լինում փոշիացնել, նույնիսկ այդ 10 սանտիմետրանոց քարը փոշիացնել, մինչև 10-12, ինչքան որ լինի, 1-2 անգամ փորձելով կամ 1-2 միջմաշկային խողովակներով փորձել կատարել, այլ չկատարել մեծ կտրվածքներ, որոնք դեռ հիպոկրատի ժամանականից խոսում են, որ քարի ժամանակ կտրվածք չի կարելի անել, բայց այն ժամանակ այս գործիքակազմը չկար եւ դա աննար էր անելը։ Այժմ, քանի որ բավականին մեծ թափով զարգանում է եւ գիտությունը եւ հատկապես ուրոլոգիայի, այդ էնդոսկոպիկ ուրոլոգիայի ճյուղերը, հնարավոր է լինում օգտագործել, ասես կոչված նույնիսկ մինի պերկուտաններ ենք անվանում, միջմաշկային փոքրիկ կտրվածներով, ընդամենը 1 սանտիմետր կտրվածքով, եւ այժմ նաեւ հնարավոր է օգտագործել նույնիսկ ճկվող գործիքները, հապուկ գործիքները, այլ ոչ միայն ասպես կոչված պոպատիա գործիքները, այլ ճկվող գործիքները, որոնցով հնարավոր լինում երիկամի բոլոր խորոշները, որոնք որ հնարավոր է զիգզագաձև ուղություններ ունենան, վիզուալիզացիայի, то есть տեսնել, կարա տեսնել, մանրացնել եւ մինչեւ վերջ մաքրել։ Դոկտոր, առհասարակ հայի, այսպես ասած, խայսյա, թե երբ միջև դանակը ոսկորին չի հասնում եւ չեն դիմում, այդ ձեր պրակտիկայում ավելի շատ այդ դանակը ոսկորին հասնելու process-ին ավելի շատ տղամարդիկ են դիմում, թե կանայք։ Դե, ստատիստիկան այնպես կոնկրետ չկա, բայց երկուստեք նույնն են, ճիշտ ասած ավելի բարելավվել է իմ այժմ հաշվի առնելով այն պրոֆիլակտիկ միջամտությունները եւ ապահովագրական գործակալների գործողությունները եւ այլն, հնարավոր է լինում մարդկանց պրոֆիլակտիկ հետազոտություններ անցկացնել եւ մինչեւ ծայրահեղ վիճակները արդեն ախտորոշել հիվանդությունները եւ փորձել բուժումները կազմակերպել, բայց լինում են ցավոք սրտի, լինում են դեպքեր, որ օրինակի համար երկարատև ջերմած ցավերի մեջ տարապում են տնային պայմաններով, ինչ-ինչ պրեպարատներով փորձում են բուժվել, բայց ի վերջո գալիս են եւ ավելի բարձրացած վիճակներում է միջամտությունը կատարում, դա այո, խնդիր է ստեղծում, ավելի ծախսատար է դառնում, ավելի շատ դեղորայք է օգտագործվում, վիրատության ընթացքն է ավելի դժվար ու երկար տևում եւ հետ վիրատական վերակազմողական շրջանը։
Համար ժամանակին դիմելու ժամանակին ախտորոշումը կատարելուց ավելի հեշտ է լինում։ Փոքր քարի ժամանակ դե կատարվում են հեռահարկ հարաբերություններ առանց մարմնի մեջ մտնելու հեռահարկ հարաբերությունները կատարում գրեթե մինչև 1 սանտիմետրանոց քարի անկախ նույնիսկ տեղակայանույթից երբեմն հնարավոր է լինում հարաբերությունները կատարել եւ էվակուացնել endoscopic միջամտություններից ուրետերորենոսկոպիաներ եւ քարի փշրումը, որը որ էլի առանց կտրվածքի է կատարվում եւ հնարավոր է լինում ռետրոգրադ ճանապարհով մտնել միզածորանի մեջ, միզապարկի մեջ, երիկամի մեջ նույնիսկ հասնել եւ նույնիսկ բոլոր բաժակների մեջ այդ գործիքակազմը այժմ եւս կա Հայաստանի Հանրապետությունում եւ հնարավոր է լինում մեծ հաջողության նույնիսկ մեր կլինիկայում կիրառել։ Ձեր կլինիկայում իրականացվում են բոլոր ուրոլոգիական հիվանդությունների, այսպես բուժումը, հետազոտումը մինչև վիրահատություն։ Այո, բոլոր բարդագույն վիրահատությունները, բոլոր եւ բարդագույն արմատական վիրահատությունները, արմատական հեռացումները ուռուցքների ժամանակ, առանձին թեմա է, որ կարելի անդրադառնալ, ընդու վերջացած մինիմալ ինվազիվ, այսպես կոչված, երբ որ օրգանիզմի մեջ եւ չենք մտնում կամ օրգանիզմի մեջ մտնելուց ընդամենը 1 սանտիմետրանոց կտրվածքով հնարավոր է լինում մտնել եւ հեռացնել նույնիսկ մինչեւ 10-15 սանտիմետրանոց քարերը։ Ամփոփելով մեր զրույցը, դոկտոր, ինչպես խուսափել ուրոլոգիական խնդիրներից, որոնք են, արդյոք առհասարակ հնարավոր է խուսափել։ Ցավոք սրտի չէ, մարդը որ ծնվել է արդեն մեղքով է ծնվել։ Բայց ուրոլոգիական խնդիրները դե բարդ մեծ է, ինքը ծավալով է թեման, ավելի շատ միզաքարային հիվանդության վերաբերյալ կուզենք անդրադառնանք։ Դե պրոֆիլակտիկ հետազոտությունները ցանկալի են, որպեսզի հասարակ ոչ ինվազիվ միջամտություններ են, հետազոտություններ են սոնոգրաֆիկ հետազոտությունը, որը որ կարելի անցնել եւ զգայունությունը բավականին բարձր է, գնահատել արկա են քարեր թե արկա չեն։ Արկայության դեպքում պետք է հետազոտել ներզատիչ գեղձերը, ընդհանուր մեզի քննությունը, արյան քննությունը, ազոտը եւ ֆիլտրացիան երիկամների ստուգել, հասկանալ պատճառը, աղիները ընդհանուր մինչեւ որպեսի պատճառը հասկանալը բազմապատճառային է, 100-ից ավել պատճառներ կան միզաքարային հիվանդության։ Պատճառը հասկանալու դեպքում պրոֆիլակտիկան էլ, դա առաջին հերթին հեղուկների քանակությունն է պետք, բնականաբար ջրի քանակությունն է պետք, 2-ից 3 լիտր օրեկան ռացիոնը, դա կարևոր է նաև, սննդի մեջ կերակրի աղի սահմանափակումը եւս նշանակություն ունի։ Եվ կախված տեսակից կար, այնուհետև անալիզ են կատարում եւ քարի տեսակից կախված պրոֆիլակտիկ սննդակարգը նույնիսկ բացատրում են թերապևտները, ոնց ինչ կարելի օգտագործել, որ կրկնակի քարը չառաջանան։ Շատ շնորհակալ եմ դոկտոր հետաքրքիր եւ մասնագիտական զրույցի համար։